Աստված հետդ գործ ունի։ Ու եթե քեզ թվում է, թե դու, ես եղել են մեկն եմ, որ ես երևի դժվար, այ ես չեմ, այ քուրս կարա, այ աղբերս կարա, Պողոսը կարա, Պետրոսը կարա, բայց ես վալոդս չեմ կարա։ Բայց գիտես, Աստվածաշունչը հստակ խոսում է այն մարդկանց մասին, այն մարդկանց մասին, ովքեր որ մտածում էին, որ իրանք չէին կարա։ Երբ որ մենք ասում ենք Մովսես, մենք միանգամից պատկերացնում ենք մի մարդու, ով որ հանեց հրեա ժողովրդին եգիպտացիների լծից։ Բայց այդ մարդը, գիտես, մինչև այդ ծառայության մեջ մտնելը, մինչև այդ կանչի մեջ մտնելը, ինքն էլ իմ ու քո նման մտածում էր, թե ինքը չի կարող։ Եթե դու մինչև հիմա կաս, ուրեմն կարաս։ Դες խեմ տենց ասում, որովհետև Մովսեսը պետքա չեղներ։ Եգիպտացիները ամեն բան անում էին, որ Մովսես չեղնի, որովհետև իրանք վախենում էին Մովսեսի նման մարդկանցից։ Գիտես, սիրելիս, այսօր աշխարհը վախենում է Տիրոջ հետևից գնացող մարդկանցից։ Սատանեն է զզվում։ Դու ինչ կան կարա սուրբ ապրի, թող ինքը ինչ կան կարա զզվա։